Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության պետն ու զինված ուժերի բարոյա հոգեբանական ապահովման վարչության պետը ազատվել են պաշտոններից։ Փետրվարի 18-ի դրությամբ 311 վարորդ զրկվել է վարորդական իրավունքից, սակայն բալային համակարգով վարորդական իրավունքից զրկված վարորդ չունենք։ ԱԱՀ-ն $10,000 կաշառքի դիմաց ժամկետային զինվորական ծառայությունից տարկետում տալու դեպք է բացահայտել։ Գուրգեն Մարկարյանի սպանության գործով միետ վճռի հրապարակումը սպասվում է մարտին։ Սերժ Սարգսյանի և մյուսների գործով դատական նիստը տեղի կունենա փետրվարի 25-ին։ Անհայտ անձը հափշտակել է դադիվանք եկեղեցական համալիրում տեղադրված գանձանակը։ Արտաքին գործերի նախարարը ընդունել է Հայաստանում Սիրիայի դեսպանին և շնորհակալություն հայտնել Սիրիայի խորհրդարանի հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևը ընդունելու համար։ Պաշտոնական այցով Դանիայի թագավորությունում գտնվող Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանին ընդունել է Դանիայի թագուհին։ Ստեփան Սմինդա-Լարս ավտոճանապարհը շարունակում է փակ մնալ բոլոր տրանսպորտային միջոցների համար։ Եվրամիությունը Հայաստանին բացառել է օֆշորային գոտու մոխրագույն ցուցակից։ Հայաստանում նշում են գիրք նվիրելու օրը։ Հալեպի օդանավակայանը ընդունել է վերջին 8 տարվա ընթացքում առաջին մարդատար ինքնաթիռը։